Այս մեկը ագենտ է, դրա համար պատասխան չեն տալիս, այս մեկը, չգիտեմ, 5-րդ շարասյուն է, այս ինչ ասես որ չեն ասում։ Ինչ ասես որ չեն ասում։ Եվ պարզ է, չէ՞ որ որտեղից է գալի, ակունքները որտեղից է։ Այդ ավելի քան պարզ է, որտեղից է գալիս, ով է սրա հեղինակը, ինչ նպատակներ ունի։ Կառավարության ղեկավարի համապատասխան տեղը տեղավորվելով չի, էլի։ Կյանք կա, ապրել կա եւ ամեն մարդ պետք է իր խղճով, իր համոզմունքներով առաջնորդվի, դա ամենակարևոր բանն է։ Պատերազմի մեկնարկին Տարոն Չախոյանը սոցցանցերում կռիվ էր տալիս ոչ թե հակառակորդի, այլ Քոչարյանի դեմ։ Թե ինչ էր հրամցնում հանրությանը, թարմացնենք հիշողությունը։ Մինչև պատերազմը տարածում էր Արցախ ու առաջնագիծ տարած ուտելիքների նկարները։ Հուլիսյան մարտերից հետո գովերքում էր հրամանատար Փաշինյանին ու շնորհավորում մարտական մկրտությունը։ Իգիտություն բադերի, ղազերի, իր խոսքով մանր ու միջին եղջերավորների պնդում էր, թե մարտական ցանկացած գործողության ու դրա հետևանքների պատասխանատվությունը կրում է քաղաքական իշխանությունը։ Բուն պատերազմի օրերին մեզ մոլորեցնում էր, թե հաղթելու ենք, մերոնք մաշում ու տաշում են, մերոնք ադրբեջանցիներին մի լավ մռմռացրել են, մերոնք ջարդել են, բարի գալուց դժոխք։ Պատերազմի 25 օրվա մեջ թշնամուն չի հաջողվել ոչ մի լուրջ արդյունք գրանցել։ Նոյեմբերի 3-ին նույնիսկ գրում էր, թե թշնամուն չի հաջողվել ոչ մի հաջողության հասնել։ Կիսվում էր գրառումներով, որ Թուրքիան տերորիստներ է ուղարկում Արցախ, հրահրում է եւ այլն, հակառակվելով ներկայիս Փաշինյանին։ Հիմա Փաշինյանի թիրախում ոչ թե թուրքերն են, այլ եկեղեցին, կաթողիկոսը, Արարատը, նախկինները, Սամվել Կարապետյանը։ Մշտապես լինելու եմ Հայաստանի կողքին, հայ ժողովրդի կողքին եւ հայ առաքելոց եկեղեցու կողքին։